Պարեվցեզ, Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանի շնորհակալակիրը նախագահ Ջո Բայդենին։ Ֆրանսիայի շարք մկահակներում է ապրիլի 24-ին դեղի ունեցած է հիշադակի արարողություններ։ Ֆրանսիան կշարունակե մնալ հայ ժողովրդի կողքը։ Թուրքիայի իշխանությունները առանց շուրիցը կաձեն ավելի քան 1 միլիոն փնայիչի երկրի հյուսիսային շրջանը։ Արևմտյան Հայաստանի Սիվերեգի վերջին քարդաշ վարբետը դիկրիս կետին մեջ նկատվեր է ցուգերու զանգվածային անգում։ Բացօթյա համերգային ծրագիր նվիրված հուշարձաններու պահպանությանը։ Հարկերի նախագահ Արևմտյան Հայաստանի բոլոր հայերու անունով մեծ պատվով իմ խորին շնորհակալությունը կհայտնեմ, որ 2021 թվականի ապրիլի 24-ին ձեր ելույթի ժամանակ շեշտեցիք 1915 թվականին վեր Թուրք-Օսմանյան կառավարության կողմէ ձեռակրված եւ իրականացված վայրակություններն ու հանցագործությունները միջազգային իրավունքով պետք է որակավորվին որպես ցեղասպանություն։ Իսկապես, ինչպես արդեն նշված է, Թուրք-Օսմանյան այս կառավարությունը ցինիկորեն փնաչնչեց մեր բնիկ ժողովրդի մտավորականությունը Կոստանդնուպոլիսի մեջ եւ եւս 1.5 միլիոն հայերու ոչնչացուց իրենց փնորանին մեջ Արևմտյան Հայաստանի մեջ, որը դարձավ Ամերիկա Միացյալ Նահանգներու Սենատի կողմէ անկախության ճանաչման արարքա 1920 թվականի մայիսի 11-ին։ Իսկ նախագահ Ուդրու Վիլսոնի կողմէ 1920 թվականի նոյեմբերի 22-ին ստորագրվեցավ արբիտրաժային վճիր, որով կսահմանվեր Արևմտյան Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանները մինչև Էկզեկվադուրան։ Արևմտյան Հայաստանի հայերը, ապրելով Արևմտյան Հայաստանի մեջ եւ անգետուրս, աշխարհի մի ժողովուրդներու նման գբահան չեն իրենց իրավունքներու պաշտպանումը եւ հադուցում ցեղասպանության հանցագործության համար։ Արդարությունն ու մարդու իրավունքներու հանդեպ հարգանքը, որ ու բարակային բոլորը կարող են ապրել արժանապատիվորեն եւ անվտանգության մեջ, թույլ կտան մուտք գործել բոլորի կողմէ ցանկալի ապակինման ուղին։ Հայ ժողովրդի նկատմամբ իրականացված ցեղասպանության ճանաչման ծեր արարքը մագակրում է մարմարի մեջ այն փաստը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները մեր գողքին են, որու համար մենք շնորհակալ ենք ցեզ։ Ոստի բարոն նախակա, ես նորից հարկանքներս կհղեմ ցեզի, մնալով ցեր դրամատրության տակ, միասին շարունակելու համար հաշտեցման գառուցումը։ Արմեն Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախակա։ Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզի եւ Լիոն քաղաքին մեջ ապրիլի 24-ին դեղի ունեցան հայերութե միրակորձված ցեղասպանության զոհերուն նվիրված հիշադակման արարողություններ։ Փարիզի մեջ ֆրանսահայ հասարակությունը իր հարկանքի դուրքը մատուցեց Կանադայի հրաբարագին մեջ գտնվող Գոմիդասի հուշարձանի մոտ, իսկ Լիոնի մեջ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատվիրակությունը նախագահ Լեոնարդո Բասմաջյանի գլխավորությամբ մասնակցեցան ոգեգոճման արարողությանը հուշ համալիրի մոտ, որը կգտնվի Անտոնին Պոնսետի հրաբարագին մեջ։ Նիկոլ Փաշինյանը ապրիլի 24-ին հերախոսազրույց ունեցել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Ինչպես Արմեն Պրեսին տեղեկացուցին, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեղեկատվության եւ հասարակության հետ կապերու վարչութենեն։ Փաշինյանը բարձր քննադատ է Ֆրանսիայի թերը հայերութե միրակորձված ցեղասպանության միջազգային ճանաչման կորձին, ինչը հետագային նման ողբերգությունները բացարելու կարևոր քայլերեն մեկն է։ Էմանուել Մակրոնը իր և ֆրանսիացի ժողովրդի զորակցությունը հայտնած է հավելելով, որ Ֆրանսիան ինչպես եղած է, այնպես էլ կշարունակե մնալ հայ ժողովրդի կողքը դժվարությունները հաղթահարելու կորձին։ Սուրիայի արդակին կորդոս նախարարությունը թադաբարդեր է Թուրքիայի ռազմական իշխանություններու անմարդկային վերաբերմունքը երկրի հյուսիսարևելյան հասակե նահանգի բնակիչներու հանդեպ։ Այս մասին կդեղեկացնե ter.am-ը։ Ինչպես կփոխանցեց անասուրյական pedagogical լրատվամիջոցը երկրի արդակին կորձոս նախարարության դվյալներով, թուրք զինվորականները նահանգի նույն անուն վարչական գետրոնի հասակե քաղաքի ավելի քան 1 միլիոն բնակիչից եկած են առանց խմելու ջուրի։ Նշված է, որ թուրքական օկուպացիոն ուժերի եւ անոնց վարձկանները 16 օրով արգելափակած են քաղաքի եւ հարագից շրջաններու չրամադագարարումը, կանգնեցնելով չրամադագարարման գայանի աշխատանքը։ Սուրիայի արդակին կորձոս նախարարությունը մագյան վտանգության խորհրդի եւ Գարմիր խաչի միջազգային կոմիտեի ուշադրություն հրավիրած է Թուրքիայի հանցավոր գործողություններուն, փաստելով, որ Թուրքիան անդանելի պայմաններ կստեղծի սուրիացի քաղաքացիներու կյանքի համար երկրի հյուսիսարևելյան շրջանին։ 69-ամյա Ամեդ Ուստանով Գաբրի Արևմտյան Հայաստանի Ուրֆա նահանգի Սիվերեգավարին մեջ 45 տարի շարունակ արվեստ կփոխանցի հայտնի բազալտ քարերուն։ Նշելով, որ այս մասնակցությունը սորված է իր հոր գոմե, վարպետը գբատմե, որ իր հայրն էլ սորված է հայ քարդաշի գոմե։ Վարպետի իր պատմությունը այնպես պատմեց. «Հայերեն այս մասնակցությունը առաջինը հայրը սորված է, Քավարի քարե գարույցներու մեծ մասը գարուցել են հայերը։ Մինչև 50 տարի առաջ փոլոր մահմեդականները հայերու աշակերտներն էին։ Փոլոր մասնակցություններու վարպետները հայեր էին։ Մենք անոնց մեզ սորվեցանք արհեստը. Թարփին, հույս, հացթուղ, պղնցակործ։ Գավարի մեջ բոլոր արհեստները դարածվել են հայերու գոմե, որևէ մահմեդական արհեստավոր չի գար։ Այս պահին ինձ մեփացի ուրիշ քարդաշ վարպետ չի գա։ Հիներեն միայն ես մնացած եմ։ Քարի վրա փորագրող միայն մեկ հայ վարպետ կար,
Երբ ես մեծա, այստեղ շատ քիչ հայեր մնացած էին։ Այս մարդիկ արհեստը սորված են իրենց բաբերեն, անոնք բոլորը վարպետներ էին։ Վարպետ Ահմեդը ցույց տալով ցերքի այն կորձիկները, որոնք քարերուն ցև գուտան ասավ, որ այդ բոլորը հայերը ցկած են իրեն։ Բազմաթիվ մզգիտներ եւ դուներ գառուցած Վարպետը մասնակցել է նաեւ պատմական շինությունների վերականգնմանը։ Ահմեդ ուստայ ամենամեծավ այն է, որ այս աշխատանքը բարձվեր է բետոնին։ Արեմմդյան Հայաստանի դիկրանագերտ նահանգի չնարքավարին մեջ գտնվող դիկրիսկե դիապերուն նկատվեր է ցուգերու զանգվածային անգում։ Քաղաքացիները ճուրի մագերեսին եւ ափին հանդիպած են մեծ տիվով սատկած ցուգերու։ Բնակիչներն մեկը գտնել, որ դիկրիսկե ցուգերու անգումը դևեր է 4 օր։ Անոր խոսքով նախկին ժամանակ մեր ճուրը այսքան աղտոտված չէր։ Մենք նախկին ժամանակ կխոմ էինք այս ճուրը, ճուրը այնքան զուլալ էր, որ գերեվեր ճուրի հադագը։ Քաղաքացին ավելցուց, որ իրենք կցանկանան, որպեսի ցուգերու զանգվածային անգման վերաբերյալ ուսումնասիրություններ իրականացվի իշխանություններու կողմէ։ Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարությունը հուշարձաններու եւ դեսարժան վայրերու միջազգային օրվա նվիրված միջոցառումներու շրջանագին ապրիլի 27-ին ժամը 7-ին Սուրբ Աննայ եկեղեցվո փագին մեջ կանցկացնե փացօթյա համերգային երեկո, որու ընթացքին հանդես կուքան Երևանի Պետական Կամերային Երգչախումբը, Դարան հնագույն երաժշտության համույթը, ԱԿԲ Կամերային Երգչախումբը եւ Ֆոլկ Մոդեռն ժողովրդական կորձիկներու նվագախումբը։ Համերգային ձեռագիրի ընթացքին կհանրայնացվի պատմամշակութային հուշարձաններու պատկերներով 3 նամականիշ, որոնք թողարկվել են Հայփոստի հետ համակորձակցությամբ։ Միջոցառման նպատակն է նախագիծի շուրջ հանրային իրազեկվածության բարձրացումը։ Յուրաքանչյուր քաղաքացի կարող է իր մասնակցությունը ունենալ հուշարձաններու պահպանությանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ակունկ անսամբլ Հայրոս ստեղծագործությունը։Դեսալովագի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։